Η χώρα όλη τη ουσία, οι βούτσι για τα σαν κάνουν σε ένα τάξη. Ο άντια χαντήλε θα τελειώνω. Βίτσε, τι με ξαραλίμνα. Πέντε σαν κάνουν, σοσαλακάν, ιβάλι, ιβάλι. Ինչ խնդիրները դնում ես բյուջե։ Եթե խոսքը հնարավորին է, յոլա գնալ, հնարավորին է, անգամ մի հատ նոր կոնցեպտ մտա շրջանառության մեջ, ոնց որ բանը նոր է ծավալ, բանը կարծես կոկապովան է, չէ՞, շաուններ է բանանում, բացի մեր կրկին փորձիր։ Ես մեն հիշեցնեմ, որ այս իշխանությունը արդեն գոն է քաղաքական ռեսման, արդեն 20 տարվա իշխանություն։ Պարբերաբար, 2 տարի մեկ, 3 տարի մեկ, մեկ էլ գալիս են ինչ-որ իբր նոր մարդիկ, ոչ մի նոր, ոչ մի բան չի փոխվի, ոչ մի բան չի փոխվի։ Այսօր խոսում եմ չգիտես ինչու նոր փոփոխությունների մասին։ Ես հայտարարում եմ, որ պետերբա 18 թվականի ապրիլ երևույթ գոյություն չունի։ Նույն կարծրացած, պգետ, ամբողանդակ քաղաքական համակարգն ամնալու, թե առաջին ովալներու, երկրորդը որ ամնելու, առաջինի անունը ինչ ալներու, նախագահ, թե վարչապետ, ինչ սա չի եկա։ Համակարգը այն է, ինչ որ կա։ Համակարգը ստեղծում է այս հնարավորությունը։ Հիմա խոսում ենք չգիտեմ, կայուն, հա, երաշխիքների ստեղծման բյուջե։ Այդ տղեկ ջան, 20 տարի ուրեմն անկայուն էիք ստեղծում ես։ Գաղում առաջ, տեսեք, ես կարծում եմ բանա, այդ պահպես պետք է որևէ բյուջե, պետք է բյուջեի ընդհանրապես այս պրակտիկան, հնարավորինը ձևակերպելու այս պրակտիկան, իրեն սպառել է, ինչ խնդիրներ կլուծվեն այս տիպի բյուջեով, այս է ծախս պետք է դնել։ Ես չեմ ուզում խոսեմ պրոֆեսիոնալ մասին, որովհետև ասենք ֆինանսների նախարարությունը արել է հնարավորինը կամ անգամ ավելի շատ արել։ Տեսեք, քաղաքասոցիալականը ստիպած է սրան գնացել, որովհետև կան իրողություններ, իրողություններից մեկը ռազմական իրավիճակն է, ես հատուկ հանեց հետ տվել եմ, ծանրաբեր եմ լսել, կարծում եմ նույնը դուք պետք է նշացնեիք։ Ասենք, պաշտպանություն, ծախսերի էական ավելացում, մոտ 1% ավելացում, ես կարող սպասեմ դրան, արտաքին պետական պարտքի սպասարկում, մոտ առավել 1% այստեղ ավելացում, այսինքն բյուջե ձևավորողները այս իրողությունների առաջ էին կապված։